Առաջորդ միսկ համանախագահ հայտարարիչ հանդեսեկա, դատերը գնահատում են դարաշրջանի սառնացումը, ժողովրդի բոլոր խնդիր չեն տեսնում, հատկապես իշխողությունը, ԽՑ-ի ձեր կարգի հայտարարությունը ինչի արդյունք է կամ ինչի հետևանք է։ Շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ ձեր ներկայության համար, պիտի սկսեմ նրանից, որ ընդհանուր առմամբ մտահոգություն կամ խանդավառություն պիտի արտահայտես համատերով այդ նոր, եթե նոր է, նոր երևույթը, քո որդեգրած ռազմավարության հետ։ Բայց արդյոք Հայաստանի առաջին երեք նախագահները և այս չորրորդ ղեկավարը արտաքին քաղաքականության մեջ ունեն հստակ ռազմավարություն։ Հայտնի արդյոք որևէ մեկին արտաքին քաղաքականության ռազմավարությունը։ Լավագույն դեպքում ասում են Արցախի հիմնահարցը, այսինքն մի ամբողջ ազգի հիմնահարց կարող է դառնալ մի հատված, երբ այդ ազգը ունի ցեղասպանության հետևանքները վերացնելու հարց։ Ես եթե ընթացքում անհրաժեշտ կնկատեք, ավելի հանգամանալի կանգնադառնան այս արտահայտած մտքին, բայց մի բան ակնհայտ է, Հայաստանը չի ունեցել և չունի արտաքին քաղաքականության հստակ ռազմավարություն։ Գործելա ոչ, որը հնարավորություն կտա նաև դաշնակիցների ընտրություն կազմել։ Հայաստանը առ այսօր ընդամենը արձագանքային դիրքորոշում է։ Մի քանի խոսք եմ հարցի վերաբերյալ, հետո կանցնեմ հիմնականը։ Երբ Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, որը կոչվեց նաև հեղափոխություն, ես կարծում եմ, որ հեղափոխական դրամատուրգների բնորոշ ճանապարհով Հայաստանի իշխանությունները, ես հույս ունեի, ավելին ասեմ, ոչ միայն կարծում էի, որ նրանք կազդարարեն, որ մինչև այսօր Հայաստանի արտաքին քաղաքականությունը, նրա նույնիսկ որտեգրած համաձայնեցրած փաստաթղթերը ենթակայեն վերանայման, որովհետև Հայաստանը անկախություն հռչակելուց հետո անտարբերություն է հանդես բերել, մասնավորապես Հայաստանի անկախությունը ոչնչացրած միջազգային, եթե կարելի է դրանք միջազգային կոչել, փաստաթղթերի նկատմամբ։ Երբ 1921 թվականին ընդգրկվում էր ռուս-թուրքական պայմանագիրը, այդ ժամանակ Հայաստանը դեռ ստացել էր իր անկախությունը, ազատագրվել էր բոլշևիկյան բռնազավթումից, և այդ պայմանագիրը ինքնին ապօրինի էր, սակայն այդ պայմանագրով էր Հայաստանի ճակատագիրը տրորինվել մի քանի տասնամյակ, 7 տասնամյակից ավելի, և հիմա էլ շարունակում է այդ պայմանագիրը գործել, և նրա ովքեր խոսում են Հայաստանի սահմանների մասին, իրենց իրավունք, իրենց պարտավոր չեն զգում անդրադառնալ, թե իր սահմանների մասին է խոսքը։ Մինչդեռ այդ սահմանները Աստվածը չի գծել, դա դեռ ինչ-որ մարդիկ կամ միջազգային իրավունք։ Ես այդ բոլորին կրկին կանդրադառնամ իր դրա անհրաժեշտությունը կլինի, բայց այժմ երկու խոսքով հայտարարության մասին։ Հայտարարության մեջ նոր ոչինչ չկա։ Այդ հայտարարությամբ, եթե որևէ մեկը պիտի հանգստանա, միայն նորվա իշխանությունները։ Մյուսները պետք է համարեին բնականոն, մինչդեռ դուք ինչպես ասացիք, հակառակն է տեղի ունեցել, բոլորը անհանգիստ են, հանգիստ են իշխանությունները։ Ինչու պետք է իշխանությունները հանգստանային, որտեղ այն ինչ ասված է այդ հայտարարության մեջ, մշտապես ասվել է և հենվում է ընդհանուր առմամբ Հելսինկյան համաձայնագրի դրույթներին, սկզբունքներ չասենք, որտեղ սկզբունքը միջազգային իրավունքի և պայմանավորվածությունը դրանք տարբեր բաներ են, մեր քաղաքագետների, վերլուծաբանների մեծագույն սխալներից մեկն այն է, որ միջազգային իրավունքի սկզբունք և միջազգային պայմանավորվածությունների հասկացությունները նույնացնում են, դրանք տարբեր բաներ են։ Ուրեմն, ինչու պիտի անհանգստանային այսօրվա իշխանությունները։ Այդ հայտարարության մեջ կա մի կետ, որը ուղղակիորեն ուղղված է մեր ներկա իշխանությունների, այդպես ասեմ, ուղղակի նախաձեռնության, այլ նախաձեռնության ցանկության հետ։ Այն է, Արցախը պետք է բանակցային կողմ դառնա, այսինքն պետք է փոխվի բանակցությունների ձևաչափը։ Այ հայտարարության մեջ այս դրույթը ուղղակիորեն ուղղված է այն բանի, որ Նիկոլ Փաշինյան չէ։ Ինչ նույն դու այդպեսի որոշեցի պետք է ընդունես, դու պետք է դա համաձայնեցնես Ադրբեջանի հետ, սա իսկապես պետք է մտահոգություն պատճառեր։ Իսկ անդրադառնալով նրան, որ ես ասացի ցանկություն, նախաձեռնության ցանկություն և ոչ նախաձեռնություն, հիմնավորեմ այդ միտքը, եթե դա իսկապես լիներ նախաձեռնություն, ապա շատ հեշտ է, հեղափոխությունից հետո Հայաստանը հայտարարում էր, մենք այլևս չենք մասնակցելու Արցախի վերաբերյալ որևէ բանակցության, քանի դեռ Արցախը Հայաստանի մաս չէ։ Միայն այն բանից հետո, երբ Արցախը կճանաչվի Հայաստանի մաս, և Արցախյան հակամարտությունը կընկալվի որպես հայ-ադրբեջանական հակամարտություն, այդ ժամանակ Հայաստանը կմասնակցի
Ուրեմն աշխար իմացեք, մեր հեղափոխությունից հետո մենք չենք բացարձելու։ Սակայն, ինչպես դուք բոլորը, քաղաքակից բոլոր երկրները, այնպես էլ մենք, եթե որևէ այդտեղ նկատենք մարդու իրավունքների ոտնահարում, մանավանդ ցեղասպանության փորձ, մենք ամեն ինչ տանենք մեզնից կախված, ամեն բան կանենք, կրկնում եմ, ինչպես քաղաքակից աշխարհի բոլոր երկրները, որպեսզի նման երևույթ տեղի չունենա, այնպես որ մենք մեզ շարունակում ենք ազդարարել Արցախի արցախցիների անվտանգության երաշխավորը ինչ որ չափով, բայց քաղաքակից աշխարհի հետ։ Սակայն բանակցություններին չեք բացակայելու, հստակ իմացեք։ Այդ ակնհայտ նախաձեռնություն և իսկապես հեղափոխականի արտահայտած խոսք։ Իսկ այն, որ մենք չենք մասնակցելու, բայց Ալիևին հանդիպեցի, Ալիևը շատ ինտելիգենտ մարդու տպավորություն ծովեց և այն եւ այլն, դա նշանակում է, դու քո նախնական հեղափոխական դիրքորոշումից նահանջել ես, այդ դեպքում պիտի պարտվես, միայն պարտվես։ Ինչ վերաբերում է մյուս դրույթներին հայտարարության, դրանք վաղուց ազդարարված են եղել և այդ ամենը Հայաստանում գործում են այն բանի հետևանքով, որ Հայաստանի պետականության վերականգնումից հետո, կրկնում եմ, պետականության վերականգնումից հետո Հայաստանի իշխանությունները չեն ունեցել անկախ պետությանը հարիր քաղաքականություն։ Այդպիսի հայտարարություն հանդես գալով ինչ շահեցինք և ինչ կործրեցինք մենք արդյունքում, թե առանձնապես ոչինչ, մենք գնում ենք այն առաջակետից սկսելով, նաև կործնելով այն ձեռքբերումները, ինչ որ ունեիք Սան Պետերբուրգում, ձեռքերին վերել, ինչի մասին խոսում ենք, որ հնարավոր է մենք դրանք կործնենք, մենք կործրեցինք։ Հետևաբար, ինչ իմաստ է այդպիսի հայտարարության հանդես գալ, եթե գնալու ենք մենք գետին, կորուստներով ենք գնալու առաջությունների։ Որանում ենք հայտարարության, բովանդակության, նրա վնասակարության, օգտակարության մեջ, ապա ասեմ, որ առա նախ նշենք, արձանագրենք բոլորս, որ առ այսօր որևէ հայտարարություն, որևէ կողմնորոշում, որևէ առաջարկություն մեզ որևէ տեղ չի հասցրել։ Հակամարտությունը կա, քանի կա հակամարտությունը, որտեղ ենք առաջ ընթաց ապրել, որտեղ ենք նանջ ապրել, այդ բոլորը դառնում են դրանք բոլորը, չէ՞, այսինքն հատիկ-հատիկ ձեր գործիչներ ապրելով պատերազմից հետո, հիմա մի գրչոց հենց կործրեցի դրանք։ Ապրելով պատերազմից հետո մենք որևէ հաջողություն ձեռք չենք բերել, ինքնակառավարությունների մեջ։ Իմ դարձիկով հաջողություն հակամարտության դեպքում կարող է լինել, այն դեպքում միայն երբ հակամարտությունն ավարտվում է։ Տեսեք ինչ վտանգավոր տարժ կա այդ հայտարարության մեջ։ Ուրեմն աշխարհի կարևորագույն պետությունները մասնակցում են հակամարտության կարգավորմանը, դա ողջունելի է։ Եթե դաշինները մենք կարող ենք այս տեսակի ոչ թե Նիկոլ Պաշինյանի նկատմամբ, այլ մեր Հայաստանի ունեցած իշխանությունների պայմաններում մենք շատ վատ վիճակում կլինեինք 94 թվականից սկսած վարած քաղաքականության հետևանքով, շատ վատ վիճակում։ Հարցի միջազգայնացումը կանխում է բազմաթիվ վտանգներ, բայց այդ հայտարարության մեջ խոսք չի գնում կայուն, նույնիսկ կայուն խաղաղության հասնելու մասին, խոսում են տևական խաղաղության մասին, խոս չի գրում հակամարտության վերջնականապես սպարման, հակամարտության սպարման և բարի դրացիական հարաբերությունների հաստատման մասին, սա նույնպես, արդեն սա մեզ չի վերաբերում, վերաբերում է նրանց, դա վայելուչ չէ, համանախագահները պիտի խոսեին տարածաշրջանում խաղաղություն հաստատելու կայուն բարի դրացիական հարաբերությունների հաստատելու մասին, խոսում են տևական խաղաղության մասին, որը նշանակում է ժամանակավոր ինչ-որ մի բան են ասում։ Իսկ հիմա գալով հարցի արմատական լուծմանը, ասենք, ամեն ինչ գալիս է նրանից։ Այս դրվագին էլ անդրադարձեք, որ տեսակիքը Դուշանբեի վերելակային բանակցությունները փաստորեն թաղեցին ներձեռնտու Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի շփման գծում վստահության միջոցների ամրապնդման միտված համաձայնությունները։ Համաձայնեք թե ոչ։ Տեսակ է, տեսակ։ Տեսակ է, ու տեսակ է։ Հայական չի, համաձայնեք ի համաձայնեք, ինտեսակ եք։ Քիչ առաջ ես ասացի, որ որևէ հաջողության մասին կարող ենք խոսել միայն այն դեպքում, այդ ասեք այսօր առարկայական հաջողություն է, որ Նիկոլ Պաշինյանը ոմանք քննադատվում են, ոմանք դա համարում են ընդհակառակը բացասականի դրսևորում, մյուսները ասում են, որ դրանով հնարավորություն է տալիս Ադրբեջանին ինժեներական կառույցներ կառուցել, բայց զոհերի թիվը պակասել է։ Ասենք, գոնե այդ տեսակետից կարող ես արձանագրել, որ տեսեք, այստեղ հաջողություն կա, բայց ընդհանուր առմամբ մենք կարող ենք խոսել հաջողության մասին միայն այն դեպքում, երբ կլինի խաղաղություն։ Սերժ Սարգսյանի բառերով ասեմ, ես այն ժամանակ կարող եմ համարել, որ մենք հասել ենք հաջողության, երբ Հայաստանի և Ադրբեջանի միջև կկնքվի խաղաղության պայմանագիր։ Սա Սերժ Սարգսյանի խոսքն է։ Իսկ ինքն պատկերացնում, աշխարհում որևէ հակամարտության դեպքում, այն դեպքում կարող ես դու քեզ հաղթանակած կամ հաջողված զգալ, երբ այդ հակամարտությունը սպառվում է։
կողմերի բարեկամքով կամ միջազգային ճնշման։ Ես չեմ ասում ինչպես։ Հիմա ձեր հարցը։ Արդեն հական չի։ Իքայի հարցեր կան։ Ուսանում չհեղացակ։ Չէ, ուսանցակ ես։ Կանանց մի ամսյակի արդիվ, որորի չունարով են, բաժրային էր նեղասնը չէ ուզիմ։ Չէ, բացացակ։ Օրնայիկյան Մարվել Արցախում համատեղը Հայաստանի և Արցախի Հանրապետության, սրա վերաբերյալ ուզեի ձեր կարծիքը, ինչ հայլիական կարել այդ խորհրդի նիստից, և Հանրապետության նախագահը միայն 3 գիշեր է հրավիրվել և տեխնիկական պատճառներով չի կարողացել ներկայացնել, ուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, արդյոք նախագահի ինստիտուտը առհասարակ սկսել է անտեսվել։ Իմ սիրած նյութին անցեք, ինքան սիրած նյութը, որ ուզեի դրանից խոսել նախ և առաջ, բայց հերթականությամբ։ Ես խորհրդանշական բան եմ տեսնում Նիկոլ Փաշինյանի այս քայլի մեջ, դրանով ինքը ուզում է նաև միջազգային հանրությանը ցույց տալ, որ Հայաստանը իրեն և Արցախին միջազգային որոշ շրջանակների պատերազմների համապատասխան առանձնացած տեսնել չի ուզում։ Շատ քիչ երկրներ կան աշխարհում, որոնք առանձին են համարվում, բայց համատեղ անվտանգության խորհրդի նիստեր են գումարում, այնպես որ ես այդպեսի նրբերանգ եմ տեսնում, և ուրիշ որևէ ավելի կարևոր բան չկա, որտեղ ազգային անվտանգության խորհրդի նիստը ցանկացած բարի կարող է նաև արտագնահ գումարվել։ Ինչ վերաբերում է նախագահային ուշացումով հրավիրելը, բնականոն է Նիկոլ Փաշինյանի համար, որովհետև երբ նախագահ էր ընտրվում և ընտրվում էր, այս նախագահը ընտրվել է նախորդ ռեժիմի կողմից, գիտեք, մեր համագրանքի հակադրանքի մասին չի խոսքը, նախորդ ռեժիմը, նախորդ հանցավոր ռեժիմը, այսօրվա իշխանությունների բնութագրմամբ բաղկացած էր նաև այս նախագահից։ Այսին այս նախագահը առանձին երևույթ չէր, նախորդ հանցավոր ռեժիմը ընտրել էր իր վարչապետին, իր նախարարներին էր նշանակել և ընտրել էր նաև այս նախագահին։ Ուրեմն հանցավոր ռեժիմի մաս կազմած և հետո ինտեգրված այս հեղափոխական իշխանությունների համակարգին ինտեգրված նախագահի նկատմամբ այս վերաբերմունքը պիտի օրինաչափ համարել։ Երբեմն պատահականությունների միջոցով, եթե անգամ դա պատահական ուշացումները, արտահայտվում են օրինաչափությունները, իսկ Դեմոկրիտն ասում էր 2200 տարի առաջ կարծեմ, ասում էր մարդիկ հաճախ երևույթները կոչում են պատահականություն, որովհետև ի վիճակի չեն տեսնել օրինաչափությունները։ Այո, նախագահի հաստատությունը ոչ միայն այս համակարգում խորհրդարանական, այլ ընդհանրապես պետական համակարգում ավերորդություն է, նախագահը որպես պետության գլուխ բացասական ժառանգությունն է միապետությունների, որտեղ միապետը համարվում էր պետության գլուխ, բացարձակ ժողովրդավարության մեր նախագծում, որը արդեն այն շրջանակների սեփականությունն է, նախագահ պետության գլուխ է համարվում քաղաքացին, բոլոր քաղաքացիները թագավորն են, բոլոր քաղաքացիները նախագահն են, այդ նախագահները ամեն մեկ իրենց նախագահության չափով ավարտվում են, իրենց ձայները տալիս են և նշանակում են վարչապետ, օրենսդիր ղեկավար, օրենսդիր մարմին, որը որոշ հարցերում նաև վերահսկողություն է իրականացնում, և պետական մարմին է։ Իշխանության, պետական իշխանության 3 ճյուղեր կան։ Նախագահը անախրոնիզմ է։ Նույնիսկ նախագահական հանրապետություններում ըստ էության նախագահ չկա, այլ դա վարչապետ է։ Նկատում եմ նախ Ամերիկայի պես լատինամերիկյան երկրների մեծ մասը։ Այնպես որ ես կարծում եմ, որ եթե դարձ ենք մյուս խնդրին, ապա մեր երկում տեղի ունենալու փոփոխությունների արդյունքում մենք պիտի ունենանք քաղաքացի նախագահ և նրա սպասավոր վարչապետ, ազգային ժողով և դատական համակարգ այն իշխանության մեջ ճյուղերը։ Հիմա ես երբ խոսք ուզում եմ այնուամենայնիվ ասել, թե ինչու մենք այսպեսի փակուղային վիճակում ենք։ Անկախ Հայաստանը դա ինչ-որ կրթական համակարգ չէ, Անկախ Հայաստանը դա մի նոր կարգավիճակ է, ազգի նոր կարգավիճակ։ Եվ Կամանդոսի խոսքերն եմ ասում, 5 տարվա ընթացքում դու չես կարող դառնալ անկախական, քաղաքական, ազգային գործիչ։ Ցավոք սրտի Հայաստանում, երբ առաջին իշխանությունները ձևավորվեցին, նրանք ոչ միայն պատրաստ չէին անկախության գաղափարին, այլ դեմ էին։ Բացասական իմաստով չեմ ասում, Լևոն Տեր-Պետրոսյանը պատրաստ չէր անկախությանը, Ղարաբաղ Տուրիտենք պատրաստ չէր, նրանք եռագույն էին պատերից փակցնում, հեռացնում, ասում են սա խանգարի։ Եվ հանկարծ այդ մարդիկ եկան իշխանության, նրանք իշխանության գալով չէին և հոգեբանորեն և իրենք գիտակցական մակարդակով պատրաստ չէին անկախությանը։ Նրանք անգամ անկախություն թերթը որ ժամանակ լույս էր տեսնում, վախենալով էին իրենց ձեռքը վերցնում, այլապես որ անկախություն թերթի առաջին համարում կարգային, որ մեր սերնդի գլխավոր առաքելությունն է ցեղասպանության հետևանքների վերացումը։ Եթե այդ հոգեբանությամբ մեկը լինել իշխանության և իր բացասական հոգեբանությամբ դաստիարակած չլիներ Նիկոլ Փաշինյանին, ապա Նիկոլ Փաշինյանը շատ հագիստ կարող էր ասել, լսեք,
Մի կողմում Արցախն է, որն ուզում է ազատ ապրել, մյուս կողմում Ադրբեջանն է, որն ուզում է տիրել Արցախին։ Դուք այդ կողմերի մեջ հավասարության նշան եք դնում եւ ասում եք բանակցեք համաձայնության եք եկել։ Դուք ուզում եք ավարտին հասցնել ցեղասպանությունը, արեք առանց մեզ։ Այրական չասեմ անկայուն, արժանապատիվ խոսք չհնչեց երբևէ որևէ ատյանից։ Երբ մենք ձգտում էինք անկախության, նրա համար էինք ձգտում անկախության նաև։ Ի դեպ այս տարի լրանում էին այս ամսին, լրանում էին առաջին կալանավորման 50-ամյա տարի, 50 տարի։ Մենք հասկանում ենք, որ մեր ժողովուրդը ապրում է գաղթականի հոգեբանության և միջազգային իրավունքի ենթակաչի, պիտի ունենանք մի կառույց պետություն, որ դու պետությունների հետ խոսես այլ մակարդակով։ Մենք այդ այլ մակարդակ ունեցանք, բայց իշխանության եկան գաղթականներ, որ նայում են գաղթականի հոգեբանությամբ մարդիկ։ Հիշում եք, չէ՞, Կորեն Աբրամյանի խոսքեր, ես գաղթական չեմ դառնա։ Սովետի օրոք պատրաստված լիներ, բայց ինչ մեծ իմաստ էր պարունակում իր մեջ։ Կամ անկախականների ողջ ներքում ասում եմ, մենք ուզում ենք անկախ լինի հայքը, որ ոչ մի հայ, այլ պանդուխտ չլինի։ Իշխանության են եկել պանդուխտ մտածելակերպի դեր մարդիկ։ Մոսկվան ինչպես կվերաբերի, Ամերիկան ինչպես կվերաբերի, բայց դու ինչպես կվերաբերես։ Հիմա դուք խոսեցիք ակնարկ արեցիք զինավարժությունների մասին։ Չի, առաջ չեմ հստակել մարդկանց զինավարժություններին և նախիջերանում են առաջ են գալիս, հիմա մենք ասում ենք ձեռքբերում ունենք զինադադար։ Մենք ազգային բանակ ենք ստեղծել, և տեսեք, ազգային բանակ ստեղծել այնքան հեշտ չի եղել, նրանք ովքեր այսօր բանակի ստեղծողներ են համարում, նրանք թշնամի էին, տեսակություններ կան, երևի խորհրդի արձանագրություններ կան, ինչպես էր ԱԻ ասում, պետք է բանակը շուտապետ կերպով ստեղծեք, և ինչպես էր Վազգեն Սարգսյանն ասում, մենք ռուսների հետ պայմանավորվել ենք, որ հայ տղաները պետք է ծառայեն Վանաձորում։ Ասում եմ 50,000 մարդ Վանաձորում որտեղ ծառայա ռուսական բատալիոնում, անգամ այդ չգիտեն բատալիոնն ինչ է։ Բանակ ստեղծելու հարցում լուրջ դժվարություններով թեկան հասակ ազգային բանակ կա։ Այսօր ձեզից քանիսը գիտի, որ զինավարժությունների ժամանակ մեր ռեզերվիստները ինչ որ շրջանում շարժի ենթարկվեցին։ Դու գիտեք հայկական բանակի ռեզերվիստների գովության մասին։ Բանակ նշանակում է գործող բանակ և այդ բանակից շատ ավելի մեջ մեծ պահեստազոր։ Այս քանի տարի նույնիսկ ծառայությունս եմ առաջարկել, որտեղ դրա փորձ ունեմ 92 թվականին, ես մեր ուժերով ստեղծել եմ 600 ծառերի ծավալ սրտի 40-ից ավելի զոհեր տվեցին։ Բայց առաջարկել եմ, ես պատրաստ եմ այդ գործին նվիրվել ամբողջ իմ կարողականությամբ։ Չունենք պահեստազոր։ Մինչդեռ երբ որևէ հարևանպետություն այդպեսի քայլ է կատարում, նա պիտի արդեն տեսնի նախազգուշացումը ստանա, որ մեր 50,000-անոց բանակի կողքին միանգամից 100,000 ռեզերվիստներ այսօր պատրաստ են։ Այդ ուղղությամբ նույնպես մենք սխալ ենք սկսել։ Գոնե Սերժ Սարգսյանը գիտեք ինչ էր անում, ասենք տարբեր պատվիրակների միջոցով անուղղակի ընդդացում էր ռեզերվ ստեղծելու համար միջոցներ են պետք։ Խնդրում եմ դրա մասին շատ մի աղմուկիր իր աշխատակազմից մարդիկ, որ նախկինում բարի տեղադրի ժամանակվանից կապեր կա, ասում էին հասկանում ես չէ, որ դա ծախսերի հետ է կապված։ Լավ, ծախսերի հետ է կապված, բայց միայն եթե բանակ ունեք, պիտի այդ հարցը լուծեք։ Երբ որևէ պետություն քեզ թշնամի հայտարարած ռազմական լուրջ զորավարությունները անցկացնում, դու պետք է դրան նույն ոչի գործողություններով հակադարձես։ Ես հարցում եմ, մենք թերանում ենք, բայց սա չեմ ասում նրա համար, որ քննադատեմ, ես տեսեք կրկնում, ես քաղաքական ազգային գործիչ եմ, վերլուծաբանը քաղաքական մեկնաբանը կարող է գալ խոսել և որևէ պատասխանատվություն չկրել իր խոսքերի համար։ Ես որևէ բան երբ ասում եմ, նկատի եմ ունենում, որ ես դա պատրաստ եմ անել, կարող եմ անել, կարող եմ նաև օգնել, ինչ արել եմ ամբողջ կյանքում։ Ժամանակահատվածը օգտագործեցին և ավելի ամրացան, հա, սահմաններում, այդ չեմ ասում, Նախիջևանում։ Այդպեսի տեսակետ կա, քիչ առաջ ես ասում եմ, ամրացնում է սահմանները։ Ես ասում եմ, այդպեսի տեսակետ կա, և քիչ առաջ ես նույնիսկ նշեցի, որ ինժեներական կարուստեր են այս զինադատարի հաշվին, կարուցում, դվորացում է սահմանային կողմից, բայց անկեղծ ասեմ ձեզ, երբ ինժեներական կարուստեր են պատրաստում, դա ավելի շատ պաշտպանողական բռնիտ ունի, այդ մասով ես անհանգստացած չեմ։ Եվ եթե մենք կարող ենք այսօր հասնել ինչ-որ քայլերի, որոնք կպակասեցնեն զոհերի տիրը, ես դա նույնպես ողջունում եմ, բայց ամեն դեպքում ստրատեգիան չպետք է մոռանաս։ Երբ դու ռազմավարական դիրքորոշում չունես և զբաղված ես մարտավարական հարցերում, դու նախաձեռնողից վեր ես ածվում արձագանքողի, այսինքն դիմացին այդ նախաձեռնում է, դու արձագանքում ես, դու ընդունում ես պարտվողի կարգավիճակը։ Մինչդեռ մենք Սովետական Միությունում առաջին անկախական շարժումը լուրջ հիմքերի վրա դրած ազգը բոլորովին այդ կարգավիճակում պիտի լինեինք ու կարող էինք լինել։ Հիմա էլ
Հիմա է պատրաստ ենք ինչ-որ հնարավոր է օգտակարտել ենք, ես կարծում եմ, որտեղ ես վերլուծաբան չեմ, որ լալալա խոսեց, գնացնում քնեց, խոսքերի համար պատասխանատու չի։ Երեք մեզ հաջողվել է մի լուրջ քայլ կատարել, վերջի շրջանում անմիջապես բավական լուրջ մտահոգած քննի և պարակտում առաջացած քննի վերաբերյալ միջանկյալ քայլերի փոխարեն մենք առաջարկել ենք միջանկյալ լուծում և կարծում եմ առաջիկայում առիթ կունենամ ձեզ մինչև վերջ դրա մասին ասելու։ Քաղաքական գործիչը պետք է ոչ միայն խոսի, այլ նաև գործի և գոնե գործելու պատրաստակամություն դրսևորի մշտապես։ Ես ուզում եմ, որ արդեն չկան, շնորհակալ եմ հրավերի համար, միշտ պատրաստ եմ։